Ողջույն, հարգելի հեռուստադիտող։ Եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Այսօրվա մեր եթերը նվիրված է Ռուսաստանի հնագույն քաղաքներից մեկին՝ Սուզդալին։ Սուզդալը Ռուսաստանի ոսկե օղակի քաղաքներից է։ Քաղաքով հոսում է Կամենկա գետը։ Թանգարան քաղաքը զբոսաշրջիկներին է ներկայանում իր 5 մենաստաններով, 30 եկեղեցիներով ու 14 հնագույն զանգակատներով։ Սուզդալում չկան գործարաններ ու ծանրաբեռնված ավտոճանապարհներ, այն Ռուսաստանի էկոլոգիապես ամենամաքուր անկյուններից է։ 1923-ին ստեղծվել է Վլադիմիր Սուզդալյան քաղաք թանգարանը, 1967-ին մեկնարկել են Սուզդալի զբոսաշրջության ու թանգարանային կենտրոնի վերածելու աշխատանքները, 1974-ին քաղաքը պարգևատրվել է պատվոր շքանշանով մշակութային ժառանգության կարոշչության գործում մեծ ավանդ ունենալու համար, 1992-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ քաղաքի 4 հուշարձաններ մտել են համաշխարհային մշակութային ժառանգության ցանկ։ Սուզդալի մասին առաջին հիշատակությունները վերաբերում են 1024 թվականին։ Ժամանակների պատմություն աշխատության մեջ նկարագրվում է երաշտի հետևանքով տեղի ունեցած ապստամբությունը։ Սուզդալը գտնվում է Վլադիմիրի մարզում, ունի 10 քառակուսի կիլոմետր տարածք ու ամեն քառակուսի կիլոմետրին բաժին է ընկնում պատմության ու ճարտարապետության առնվազն 20 հուշարձան։ Նույնիսկ սովորական բնակելի տները պատմական ֆիլմերի դեկորացիաներ են հիշեցնում։ Սուզդալն իր ծաղկման շրջանն ապրել է Յուրի Դոլգորուկի իշխանի օրոք, հենց այդ ժամանակ էլ այդ դարձավ Ռոստովա-Սուզդալյան իշխանության մայրաքաղաքը, կարևորագույն հոգևոր ու քաղաքական կենտրոն։ Սակայն 1392 թվականին, մտնելով Մոսկվայի մեծ իշխանության կազմի մեջ, քաղաքը մեկընդմիշտ սրկվեց մարզի մայրաքաղաք լինելու հնարավորությունից։ Քաղաքի կենտրոնը նրա հնագույն մասը Սուզդալի Կրեմլն է։ Սուզդալում է գտնվում 1152 թվականին կառուցված ամենահին ռուսական սպիտակաքար եկեղեցին։ Գլեբի և Բորիսի եկեղեցին Յուրի Դոլգորուկու պաշտոնական նստավայրի միակ պահպանված շինությունն է։ Քաղաք սրբավայր Սուզդալում զգացվում է հին Ռուսիայի շունչը, թվում է, թե ժամանակը կանգ է առել։ Սուզդալում պահպանվել է միջ Պետրոսյան Ռուսաստանի կերպարը։ Հենց այս քաղաքում է արվեստագետ Յուրի Բիչկովի մոտ ծնվել ոսկե օղակի քաղաքների ստեղծման միտքը, ինչն այժմ Ռուսաստանի կարևորագույն խորհրդանիշներից մեկն է։ Միջնադարյան քաղաքը հայտնի է նաև իր մենաստաններով։ Ժամանակին եղած 15-ից պահպանվել են 5-ը։ Իդեպ, մենաստաններից մեկն այսօր վերածվել է հյուրանոցի, ուր մեծ հետաքրքրությամբ կանգ են առնում քաղաքի հյուրերը։ Մենաստաններից մեկի, Սպասո Էֆիմիև մենաստանը, միակ հոգևոր կառույցն է Ռուսաստանում, որի զանգակատան զանգերը խողանջում են տարվա բոլոր օրերին յուրաքանչյուր ժամը 1 անգամ։ Սպասո Էֆիմիև մենաստանում է գտնվում նաև Եկատերինա II-ի հրամանով կառուցված բանտը, որի ամենահայտնի բանտարկյալը թերևս Ավրելիա անունով պայծառատես հոգևորականն էր, ով մեծ ճշտությամբ կանխագուշակում էր ռուս հզոր կայսրերի ու կայսրուհիների գահակալության ու մահվան ժամկետները։ Ավրելիան բանտում հայտնվել էր Նիկոլայ առաջին կայսեր գահանգեցությունը կանխագուշակելու համար։ Սպասո Պրեոբրեժենսկի տաճարը Սուզդալի առաջին քարե շինություններից է։ Տաճարի ներքին հարդարման մեջ գերակշռում են որմնանկարները, նրանք ամենուր են և պատերին, և կոմարների տակ, և որ ամենազարմանալին է ամբողջ առաստաղով մեկ։ Տաճարն անվանում են Աստվածաշունչ անգրագետների համար, քանի որ որմնանկարները շատ պատկերավոր պատմում են Աստվածաշնչյան գրեթե բոլոր դրվագները։ Կարդալ չիմացող մարդը կարող է հաղորդակից դառնալ Սուրբ Գրքին։ Սուզդալում ընդամենը 11,000 մարդ է բնակվում։ Ամեն տարի քաղաք այցելող զբոսաշրջիկների թիվը 60 անգամ գերազանցում է քաղաքի բնակչությանը։ Հյուրերին Սուզդալը դիմավորում է բավականին հարմարավետ պայմաններով։ Քաղաքում շատ են ժողովրդական փառատոններն ու ցուցահանդես վաճառքները։ Զբոսաշրջիկների սիրած վայրերից մեկն էլ Մեդովուխա ըմպելիքի արտադրամասն է։ Ավանդաբար այստեղ կազմակերպվում են մեղրով ու խմորիչով պատրաստված ըմպելիքի համտես հյուրասիրություններ։ Սուզդալի մյուս գաստրոնոմիկ հպարտությունը վարունգն է։ Ամեն տարի հուլիսին փայտե ճարտարապետության թանգարանի բակում նշվում է վարունգի օրը։ Սուզդալի խոհարարներն այսօր էլ վարունգի թթվեցման ժամանակ օգտագործում են հնագույն բաղադրատոմսերը։ Այսպիսով փոքրիկ հնագույն Սուզդալը հին Ռուսիայի ոգուն, մշակույթին ու պատմությանը ծանոթանալու լավագույն վայրն է Ռուսաստանում։ Հարուստ, բայց շատ համեստ, գեղեցիկի, բայց ոչ գոռոզ ու ամենակարևորը միշտ գրկապած ու հետաքրքիր։ Սուզդալը նաև կինովարպետների սիրված վայրերից է։ Վերջին մի քանի տարում այստեղ նկարահանվել է ավելի քան 20 ֆիլմ։ Իդեպ, հենց Սուզդալում է անցնում ռուսական անիմացիայի ամենամյա փառատոնը։ Այսօրվա համար այսքանը։ Ցտեսություն։